Մենք գտնվում ենք Մայքում, Մարտենի Սիտարածո շրջանի, եւ ես ինձ կադրը կփոխեմ եւ ցույց կտամ, թե ինչպիսի հարված են փորձել հասցնել։ Ուրեմն ուշադիր հետևեք, սա հարվածի փոսն է, չափերը տեսեք։ Սա հարվածից հետո մնացորդներն են, և հատուկ ուզում եմ շեշտեմ, սա չափերն են, որ այս հարվածը հասցվել է ամենայն հավանականությամբ, որ Նորակերտ համայնքն է, Նորակերտ համայնքի կողքը գտնվում է Երկաթ գիծը, ամենայն հավանականությամբ հարվածը փոստել են հասցնել Երկաթ գծին, բայց վրիպել են մոտավորապես մի քանի 100 մետր տարբերությամբ է ընկել այս ավիառումբը։ Սա ուրեմն մեծ մազրիկ համայնքն է, սա Նորակերտ համայնքն է, սա էլ Երկաթ գիծը։ Այս պահին այս կանը կա նաև մյուս հարվածը, մենք շուտով կմոտենանք մյուս հարվածի վայրին։ Շարունակում ենք ցուցադրել հետքը, տեսեք չափերը, էլի կարծում եմ նույն սպառազինությունը, 25 գրոյիչի հավանաբար, բաց թողնված 50-ից 100 կիլոգրամանոց ավիառումբի հետք է, ուրեմն Գեղամասար գյուղը և Նորակերտ գյուղը։ Նախորդ ուրեմն հարցված հարվածի հետքից, որը մենք ցուցադրեցինք Երկաթ գծի մոտակայքում, մոտավորապես 1.5 կիլոմետր տարբերությամբ է։ Ահա, ուրեմն կա նշանակության մեր գյուղերի համայնքների թիրախավորումը, ենթակառուցվածքների թիրախավորումը, սա արդեն երրորդ ապացույցը միայն Մարտենիսի տարածաշրջանում։